Մուրացյան համալսարանական հիվանդանոցի ներասնային եւ մանկական վերակենդանացման կլինիկան հանդիսանում է Հայաստանում ներասնային վերակենդանացման կենտրոն։ Մեր կլինիկան իր տրանսպորտային միջոցներով, դրանի մոբիլներով, որ ժողովրդի մեջ ընդունված է, ասել ամբողջ Հայաստանից, Հայաստանի բոլոր ծննդատներից տարեկան տեղափոխում 800-ից ավել ծանր հիվանդ նորացիների, որոնք մեր կլինիկայում ստանում են համապատասխան բուժում։ Բարեբախտաբար 92% դեպքերում բուժումը ավարտվում է հաջող ավարտով։ Տարիներ շարունակ կլինիկայի անձնակազմը վերապատրաստվել է աշխարհի ամենատարբեր երկրներում՝ Միացյալ Նահանգներ, Գերմանիա, Շվեդիա, Ավստրիա, և վերապատրաստումները իրենց արդյունքը միշտ տվել են, որովհետև դա ոչ միայն եղել է գիտելիքներ և ծանրություն աշխարհի նորություններին, այլ ամեն ինչ արել ենք, որպեսզի այդ նոր բուժման մեթոդները ներդրվեն Հայաստանում։ Եվ բարեբախտաբար համասարանի ղեկավարության միջոցներով, շատ բարերարների միջոցներով, որոնք ժամանակին հիմնականում արտասահմանից էին, բայց վերջին տարիներին բավականին բան է փոխվել և արդեն 7-8 տարի է պարբերաբար հայկական կազմակերպություններն են բավականին լուրջ օժանդակություն ցույց տալիս բաժանմունքին, ինչի արդյունքում և ներդրվել է բազմաթիվ նորագույն միջոցներ, որոնք որ թույլ են տալիս մեզ աշխարհի բժշկական նորասնային ինտենսիվ թերապիայի ասպարեզում ամեն դեպքում համակալ գնալ միջազգային ստանդարտների հետ։